մի բան կարևոր ասեմ։ Ուրեմն պատրաստ եք։ Ես խորհուրդ կտամ Նիկոլ Փաշինյանին եւ նմանատիպ ղեկավարներին պատմություն կարդան եւ տեսնեն, թե Արշակ Թագավորի հայրը Տիրան Թագավորը, երբ որ Կաթողիկոսին սպանեց Հուսիկին եւ Դավիթ Սուրբ Եպիսկոպոսին, ուրեմն Աստծո պատիժը եկավ գլխին, երկու աչքերը կուրացավ եւ գերի գնաց Պարսկաստան։ Արշակ Թագավորն էլ նույն ոդնձգությունն արեց, եւս Արշակ Թագավորը կուրացավ եւ անհուշ բերտում մնաց։ Իսկ Արշակի տղա Պապը, դրանք երեքն են, Պապ, հայր եւ տղա, նույնը կատարեց հայոց եկեղեցու նկատմամբ, եւ սրախողող արվեց հույների կողմից։ Եվ Դավաճանի անունը ճակատներին հայոց եկեղեցին իրենց անունը նզով կետրված Պապ Թագավորի վրա, էներգուսի չէ, բայց Պապ Թագավորի վրա միանշանակ դրված է։ Ինչի եք այդպես պաշտոնի համար նզով գիտակ մտնում որ։ Ինչի եք մտնում նզով գիտակ։ Ինչն է պատճառը, լավ է, ուղղակի ես, օրինակ հիմա ինձ բերեն աշխարհի միլիարդները, ասեն մտի անեց գիտակ, չեմ մտնի, որովհետև համ ես պետք է պատասխան տամ, համ երեխեքս, համ թոռներս։ Կսեմ մեղք մի գործեք, որովհետև մեղք են ձեր երեխաները։ Մեղք մի գործեք, մեղք են ձեր երեխաները։ Դուք գիտեք, թե չի տեսնվում, չի լսվում, ամեն ինչ տեսնվում է երկնքից, ամեն ինչ լսվում է եւ դրա պատիժը կգա անպայման եւ այս կյանքում եւ հանդերձյալ կյանքում։ Ես ուղղակի ձեզ ասում եմ, մեղք եք դարձի արեք։ Գիտեք, ճանապարհի կեսից դարձի գալը դա մեծ բան է։ Հավատացեք Աստվածքների։ Դրա համար հայոց եկեղեցին տվել է ապաշխարության կանոնները։ Եթե դարձի գաք Աստվածքների, հավատացեք ինձ։ Որպես հայ, ես ձեզի որպես հայ ասում եմ, եթե ձեր երակներից իրոք խոսում է հայկական արունը, դրա համար ես ասում եմ, ներեք քո թշնամիներին, ես ձեզ թշնամի չեմ ճանաչում, բայց ես ասում եմ, դարձի արեք, մեղքեք, պաշտպանեք ձեր հող հայրենին, եթե ինչ էլ որ արել եք, հելեք ասեք, որ մենք սխալվել ենք, հիմա պետք է կանգնենք, այս պետք է անենք, այն պետք է անենք, ու կտեսնեք, որ Աստված ձեզ կների, օրինակ ես խորհուրդ եմ տալիս այդպես, այդքան բան։